Մեծ Բրիտանիայում Բաթորը հայտնվեց քաղաքական անորոշության փուլում, երբ երկրի գլխավոր ընդդիմադիր լեյբորիստական կուսակցությունն ընտրությունների արդյունքում գրանցեց հաջողություն, թույլ չտալով, որ վարչապետ Թերեզա Մեյը և կառավարող պահպանողականները ունենան բացարձակ մեծամասնություն խորհրդարանի համայնքների պալատում. Լեյբորիստների հաջողությունը հիմնականում ապահովել են երիտասարդ ընտրողները։ Պահպանողականները կարող են աթոռների չնչին տարբերությամբ ապահովել մեծամասնություն 650 տեղանոց պալատում, եթե յունիոնիստները միանան նրանց։ Յունիոնիստները Մեծ Բրիտանիայի կազմի մեջ մտնող Հյուսիսային Իռլանդիայի քաղաքական այն ուժերն են, որոնք իրենց գաղափարախոսության հիմք են ընդունում միացյալ թագավորության ամբողջականությունը։ Այսօր լեյբորիստական կուսակցությունից երրորդ ուշ համարվող այլ կուսակցություններից, ինչպես նաև պահպանողականների որոշ հատվածից հնչում են Թերեզա Մայի հրաժարականը պահանջող կոչեր։ Լեյբորիստական կուսակցության առաջնորդ Ջերեմի Քորբինն ասել է, թե ինքը մեջբերում եմ պատրաստ է ծառայել երկրին։ Սակայն խորհրդարանում ապահովելով իր աթոռը Մեյն ասել է, թե Մեծ Բրիտանիան ունի կայունության ժամանակահատվածի կարիք։ Փորձագետների խոսքերով Թերեզա Մեյը այս ընտրությունները հրավիրելով խաղաց Մեծ Բրիտանիայի ժամանակակից պատմության մեջ քաղաքական ամենամեծ մոլեխաղը։ Նա հույս ուներ ավելացնել խորհրդարանում արդեն իսկ մեծամասնություն կազմող իր կուսակցության տեղերը, սակայն աթոռներ կորցնելով առաջ բերեց հետևյալ հարցը, թե արդյոք ինքը կկարողանա պահպանել և ղեկավարել Հյուսիսային Իռլանդիայի յունիոնիստական կուսակցությունների հետ կոալիցիոն կառավարությունը։ Թագավորական Բուքինգհեմյան պալատ կատարած այցից հետո Թերեզա Մեյը հայտարարեց, թե միայն իր կուսակցությունն ունի լեգիտիմ կերպով կառավարելու իրավունք, չնայած այն հանգամանքին, որ 8 ձայն է պակասում մեծամասնություն կազմելու համար։ Նրա խոսքերով ինքը կառավարություն է կազմելու Հյուսիսային Իռլանդիայի ժողովրդավարական յունիոնիստական կուսակցության հետ։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։